Սիրան Օհանյանը Նիկոլ Հերացիլ Գորալուց առաջ թողնախ ASCII, թե այդ ո՞նց եղավ, որ հենց ինքը Շուշիի վերջին լույսերը անջատողներից եղավ։ Ինչպես են տեսնում իշխանականները, ստեղծված ներքաղաղական ճգնաժամի հանգուցալուծումը։ Այս եւ այլ հարցերի շուրջ զրուցել են քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Գագիկ Մելքոնյանի հետ։ Ով անդրադառնալով անդիմության քաղաքական ակցիաներին նախնկատեց։ Նախ դրանք ոչ թե անդիմադիրներ են, այլ ռևանշիստներ, ովքեր գիշեր ցերը geryazumen որ գան իշխանության։ Բայց հասկացել են, որ երազախապ են լինում եւ սկսել են արդեն վերջին ջիգերը գործադրել արենայում մնալու համար։ Սրանք հիմա ամեն ինչ անում են, որ կառավարության բանակցությունները վարիտան, որ Ռուսաստանում, Եվրոպայում, Հայաստանի ղեկավարությունը գլուխը կախմնա, բայց չի ստացվում։ Ամեն ինչը արվում է ի վնաս հայազգի, ովքեր ապակայունացնում են մեր երկրի վիճակը։ Իրանց ուզածը որնա կարա կինձ ասեք։ Ասում են, որ Արցախն են փրկում, բայց հիմա բացի Փաշինյան հերրացի դլոզունգից դուք ուրիշ բան լսում եք։ Հա, մեկ ու միջիլ Արցախ են ասում, որ իրենց ռևանշիստական նկարդումները հանկարծ չբացահայտեն։ Եթե այդքան մտահոգ են Արցախով, թող ելնեն գնան Արցախ, կանգնեն Շուշիի մոտ իրենց պլակատներով եւ գොරան, որ Ալիևը հետ տասախողերը։ Սրանք այնքան հիմար են, որ չեն մտածում, որ Փաշինյանը հեռացավ, Փաշինյանի թիմից մեկ ուրիշն է գալու, իրենք երբ են իշխանության չեն գալու։ Սրանց նպատակը իշխանության գալն է, բայց դա չի լինելու։ Այս ժողովուրդը սրանց աթում է։ Անճարությունից ընտանիքներով են հելնում փողոց, որով հետև աջակիցներ չունեն։ Պարոն Մելքոնյան, աղվան Վարդանյանն ասում է, որ ՔՊ-ում էլ կան մարդիկ, որոնք կգան եւ կմիանան, ովքեր այսօր պատանդի կարխավիճակում են մնում կուսակցությունում։ Ես պատասխանատու հայտարարում եմ։ ԿՓ-ից ոչ ոքի մտków կանքում չի անցել ու չի անցնի միանալ դրանց։ Ավելին ասեմ, մենք առհամարած ունենք այդ խոժաններին։ Դերասանություն են անում, որի՞նչ։ Հասկացանք, որ patriotism-ը եղել ոչ ոքի այդ պատասխանատվությունից չի խուսափում, բայց դեռ կտեսնենք նոր-նոր ջրի երես է դուրս գալու թե ովքեր են իրական մեղավորները։ Հեսակննի չանձնաժողովը բոլորին առանձ բացառություն կանչելու է թե իշխանությունից, թե այդ փողոցում հավակվածներից, ռուլի տանողներից։ Օրինակ Սեյրան Օհանյանը Նիկոլի Հեռացիր Գորալուց առաջ թող գասի թե ոնց եղավ որ Շուշիի վերջին լույսերանջատողներից մեկը հենց ինքն էր։ Դե թողասի։ Դե Սեյրան Օհանյանն ասում է, որ ինքն համնը որպես խորը թատու է եղել Շուշիում։ Ինչ վերաբերում է խորուրտ տալուն այդ ժամանակ մենք եղել են քյուսիսային մասում, մենք ելենք խորուրտներ տվել։ Ու այդ սահմանը մի մետր հետ չի եկել։ Բա իրանք էլ թողնենց խորուրտն այն, որ թշնամին շուշի չհասներ։ Ասում են հանձնեցին, բա թող ժամանակին Սեյրան Օհանյանը ասեր, գොරար, որ ժողովուրդ շուշին հանձնում են, դե փրկեք։ news.arm, hayknews.com Իրենց էլեկտորատին չկորցնելու համար են հանդrahավականում, այսինքն դլյագալըչկի Սուրենյանց մամուլեը մգրում է։ Իրենց նախկին նարատիվն են կրկնելու։ Արաչինեի մի եթերում անդրադառնալով դիմադրություն շարժման առաջիկա հանդrahավակին ասել է դեմոկրատական այլընտրանք ուսակցության քաղաքական խորթի նախագահ քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը։ Մի երկու տարի մռիտ կա, որի մասին կխոսեն, կփորձեն նոր սպասում առաջացնել կապված սեպտեմբերի հետ։ Կարծես մի փարավոր առաջին փուլ են ունեցել։ Հիմա այլ նախապատրաստվում են սեպտեմբերին մի քանի անհաջող փորձարեցին խորթարան վերադառնալու համար բայց քանի որ հասարակության նույնիսկ իրենց էլեկտորատի մի զգալի մասը սկսել է չհավատալ կփորձեն իմպիչմենտի խիստ երևակայական օրակարգի մասին խոսել բայց իհարկե կարծում եթե հանդրահավակը շատ մեծ լինի նկատել է քաղաքագետը իրենք ավելի շատ իրենց էլեկտորատին չկորցնելու համար են այդ հանդրահավաքն անում այսինքն հանդրահավաք դլյագալըճկի որովհետև առանց նա պես մեծ ասելիք չունեն հանդրահավակը նրա համար է որ են process-ը չի մարել հավելել են նա Այս պատերազմը, ըստ էության, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այս աշխարակրական դեպույթում ամենամեծ պատերազմն է։ 24 News-ի եթերում խոսելով ռուս-ուկրաինական պատերազմի մասին, ասել է ռազմական փորձագետ Արծրուն Հովանիսյանը։ Զոհերի ցուցանիշով էլ արդեն անցավ բոլոր հնարավոր նախկին կոնֆլիկտներից այդ թվում afghanական պատերազմից։ Ռազմագիտական տեսանկյունից ակնհայտ է, որ կողմերից ոչ մեկ կայծակնային որևէ հաջողություն չունեցավ եւ չի էլ կարող ունենալ։ Այն դարձել է դասական հյուսման պատերազմ նշել է Հովանեսյանը։ Ընդհանրապես պատերասների տեսության մեջ կա երկու հիմնական մոտեցում՝ ջախջախում եւ հյուցում։ Ռուսական բանակը իր պատմության ընթացքում որպես կանոն հյուցման պատերաս մի չեմպիոններից է իր մոտ միշտ լավ է ստացվել դա, նկատել է Արծրուն Հովանեսյանը։ Ռուսական զորքերի կողմից վերահսկվող Խերսոնում պայթեցվել է մեքենա, որում ղեղել են տեղի երկու ոստիկաններ։ Հայտնում է ՊՆ գլխավոր հետախուզական բաժչությունը Telegram-ում եւ ռուսական լրատվամիջոցներում։ Նշվում է, որ ավտոմեքենայի սովորական յերթուղու ճանապարհին գործի է դրվել ինքնաշեն պայթուցիկ սարք լցոնված անկույսներով ու պտուտակներով մեքենայում երկու բարեկ է եղել որոնք վիրավորվել են սակայն ողջ են մնացել Ռուսաստանը միջադեպի համար մեղադրում է ուկրաինացի պարտիզաններին ավելի ուշ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հայտնել է որ Խերսոնում ռազմական մեքենայի պայթյունը դիմադրության շարժման ձեռք է գործնե գրությունը թողել են ռուսները թորճկանի ջրվեժի մոտ արմեն աթալյան մամուլը եմը գրում է լրագրող արմեն աթալյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է ռուսը չինացին ճապոնացին բրիտանացին գալիս են հայաստան ու ամենուր ֆիքսում մի բան մենք հայերս էս հողի տերը չենք հանդրակացարանաբնակներ են այս երկիրն էլ մեր հերթական հանդրակացարանն է կൂട്ടենք կխմենք ու հագից ծրտով կտեղափոխվենք նոր հանդրակացարան մենք էս հողին չենք վերաբերվում որպես մեր սեփականություն կողքից նայողի մոտ տպավորություն որ ուղղակի փորձում ենք այս տարածքից քամենք ու քերենք մաքսիմումը ամեն ինչ մղտռենք ու ծվրվենք գրությունը թողել են ռուսները թրջկանի ջրվեժի մոտ Կան արտակին ուժեր, որոնք ուզում են նոր պատերազմ լինի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ այդ պատերազմում ներգրավեն արդեն ավելի լուրջ տարածաշրջանային ուժեր եւ մենք կարող ենք ունենալ ավելի դժան իրավիճակ, քան այն, ինչ որ Ուկրաինայում է։ 168 TV-ի review հաղորդման ժամանակ ասել է Խակակես Ստեփան Դանիելյանը։ Մենք պետք է միշտ པարսկզբունք հասկանանք, չկան, չկան բարեկամներ, ճշմամիներ կամ երկրներ, որոնցից ամեն մեկն իր շահն ունի եւ ռազմատեական դաշնակցի մասին նախքին պատկերացումները հիմա գոյություն ունեն։ Եթե առաջ ինչ որ առումով կարելի էր ասել գոյություն ուներ, երբ որ երկու բևեր աշխարեր եւ երկու բևերը գաղապարականացված էին, այդ ժամանակ ինչ որ առումով դաշտակցային հարաբերություններ գոյություն ունեին, նշել են նա։ Ուկրաինայի Գերագույն Ռադան ժորթի ծառայ իս խոսկուսակցության աջակամար Անդրեյ Կոստինին քավյարկությամբ հաստատել է գլխավոր դատախազի աշտոնում։ Տեխնաձույին առաջադրել է նախագահ Լատիմիր Սելենսկին։ Նա այսօր անձամբերներ կաքավյարկությանը։ Ուլիսի 17-ին նա աշտոնից ազատել է գլխավոր դատախազ Իրինա Վենեդիկտովնային եւ Ուկրաինայի անվտանգության ծառայության տնորեն Իվան Բականովին, նշելով, որ այդ երկու գերատեսչությունների աշխատակիցների կողմից գրանցվել են պետական դավաճանության բազմաթե Հուլիսի 27-ի առավոտյան հարցակում է տեղի ունեցել Իրաքի Մոսուլում Թուրքիայի գլխավոր հյուպատոսության վրա։ Այս մասին ասվում է Թուրքիայի Արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Հուլիսի 27-ի առավոտյան հարցակմանը ենթարկվել Մոսուլում մեր գլխավոր հյուպատոսությունը, մենք խստորեն դատապարտում ենք այս հարցակումը եւ ակնկալում ենք, որ megaphone-ները հնարավորինս շուտ պատասխանատվության են ընդարձվում ասված է հայտարարության մեջ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը Իրաքի իշխանություններին կոչ է անում կատարել դիվ կան ներկայացուցությունները պաշտպանելու իրենց պարտավորությունները ըստ Իրաքիան լրատվամիջոցների հրդիրը անկել է Թուրքիայի գլխավոր հյուպատոսության բաքում դուժացների մասին մանրամասներ են հայտնվում Տարբա առաջին քիսամյակում տարբեր պատճառներով Թուրքիայում հանգստանալիս մահացել է Ռուսաստանի Դաշնության 50 քաղաքացի բացի այդ վսաշրջիկների շրջանում գրանցվել է կորոնավիրուսով հիվանդների թվի աճ այս մասին ասել է Թուրքիայում ՌԴ դեսպան Ալեքսեյ Երիխովը առաջին 6 ամիսների ընթացքում մենք ցավոք Դեռ ունենք 50 մահ ռոսաշրջիկների շրջանում։ Այս ցուցանիշը վիճակագրության մեջ է, ասել են նա։ Երխովը նշել է, որ վերջին երկու ամիսների ընթացքում գլխավոր հիպատոսության աշխատակիցներն արձանագրել են ճանապարհատранսպորտային 10 ծանր պատահար, որոնց հետևանքով դժոջել է ՌԴ-ի մոտ 50 քաղաքացի։ Դեսպանասել է, որ սոցիալական ցանցերը եւ լրատվամիջոցները հաջող parl նակում են նորություններ турքական հանդստավայրերում մոտալերգրիա եւ ռուս-ռոսաշրջիկների միջև կոնֆլիկտների մասին։ Կամ միջազգային կամ քաղաքական հողի վրա ցանկանում եմ առաջարկել նրանց ովքեր բախվում են նման միջադեպերի անհապաղ դիմել Անտալիայի գլխավոր հյուպատոսություն անսնակազմը դրամադրի vorakell օկնություն եւ կարող եմ ձեզ վստահեցնել որ նման դեպքերն անսահմանության չեն մատնվել եւ միջադեպի պատասխանատուները անպատիժ չեն մնա եզրափակել է Երիխովը